Ես կարծում եմ Եվրոպան երբեք չի փակելու Հայաստանի հետ հարաբերությունների դուռը։ Խնդիրը նա է, Հայաստանը իր առջև այդ դռները փակելու է, թե բաց պահելու է։ Սա մի բան է, որը մեծապես արդեն կախված է դարձել Հայաստանից, որովհետև Եվրոպայի համար այս տարածաշրջան ռազմավարական կարևորություն ունի։ Եվ Եվրոպան շատ լավ գիտի ինչ բան է Մերձավոր Արևելքի հարևանությամբ ունենալ քրիստոնեական պետություն, Եվրոպան լավ գիտի թե ինչ բան է ուրեմն ունենալ աշխատողանել երկրին, թողնել որ նա նետվի Ռուսաստանի ազդեցության ոլորտ եւ դրանից բխող բոլոր հետևանքներով, հետեւաբար Եվրոպան երբեք չի փակելու այդ դուռը։ Եվրոպան ցավոք սրտի այս պահին շատ ավելի շահագրգիռ է մնացել Հայաստանի հետ հարաբերություններ հաստատելու հարցում, քան Հայաստանը։ Բայց մի հետաքրքիր դինամիկա է նկատելի, որքան Հայաստանը մխրճվում է Եվրասիական տնտեսական միության ճահիճը, այնքան Հայաստանի իշխանությունները հասկանում են, որ թեկուզ զուտ իրենց ազատության տեսանկյունից, թեկուզ երկրի ինքնիշխանության ու անկախության իսպառ չկորցնելու տեսանկյունից, ուղղակի Հայաստանի համար օդ ու ջրի նման անհրաժեշտ է հարաբերությունների միացյալ նահանգների և Եվրոպայի հետ։ Պատահական չէր, որ Վիլնյուսի սամիթի նախորեին Հայաստանի նախագահը հրավիրվեց Վաշինգտոն, ստորագրեց առևտրային համաձայնագիր շրջանակային, որը ոչ պակաս կարևոր համաձայնագիր է, որքան կարող էր լինել, օրինակ ասենք Հայաստան-Եվրոմիություն գործընկերության եւ համագործակցության պայմանագիրը, որտեղ դրանից ազատվում են շատ այլ համաձայնագրեր։ Եվ սա թերևս դրա ապացույցն է, եւ կարծում եմ իրողությունները գնալով ավելի ու ավելի են պարզ դարձնելու, որ Հայաստանը ստեղծված իրավիճակում ելք չունի, քան պահպանել և խորացնել իր հարաբերությունները Եվրոպայի և բոլոր ուժային երկրների հետ, և երկրորդը Հայաստանը այլ ընտրանք չունի լավ կառավարման և ժողովրդավարական պետություն ունենալու առումով եվրոպական չափանիշների ետ կանգնելու այլ ընտրանքը չունի։ Հետևաբար քաղաքական մասով համագործակցությունը չափազանց կարևոր է մնում Հայաստանի համար։ Իհարկե այն խնդրահարույց է, որովհետև արևելյան գործընկերության գագաթաժողովը տեղի ունեցավ Ռուսաստանի կողմից շանտաժների և նման գնահատականների պայմաններում, և չափազանց ռիսկային էր դարձել այնտեղ որևէ բան ստորագրելը։ Ես որքան որ օրը առաջ ագրգռված եմ, որ Հայաստանը և Եվրոմիությունը վերասահմանեն իրենց հարաբերությունները պայմանագրի տեսքով, նույնքան և մտահոգ էի, թե ինչ կլինի, եթե այդ նույն մթնոլորտում տեղի ունեցող վեհաժողովում Հայաստանն ու Բրյուսել ինչ-որ լուրջ բան ստորագրեին, ինչ կլիներ դրա ճակատագիրը, այսինքն եթե անգամ ստորագրվեր, միևնույնն է, դա շատ մեծ ռիսկերի տակ էր լինելու։ Հետևաբար ես կարծում եմ, որ կարևոր մի քայլ կատարվեց առնվազն, դա մանդատների սահմանումներ, բանակցությունների վերասահմանումներ և բանակցությունները, և ես հուսամ, որ այս տարվա ընթացքում իմի կբերվի այն, ինչի շուրջ հնարավոր է պայմանավորվել, ինչը հնարավոր է իրականացնել, և Հայաստանը ուրեմն շարունակի այդ ուղին։ Եվ վերջին բանը, Վիլնյուսում չափազանց նշանակալի բան տեղի ունեցավ։ Ադրբեջանը ցանկանում էր պոկել հերթական փաստաթուղթը, և հավատացեք, դա ոչ այնքան լավ նպատակներով, ի նկատի ունենալով անցած տարվա ռազմական արկածախնդրությունը, ի նկատի ունենալով
այս նույն շրջանում լարվածությունների աճը եւ նրանց ցանկությունները կրկնել անցած տարվա ամառային արկածախնդրություն, ինչի մասին հաստատել են եւ կարտեք թե Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատարը եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարարի վերջին հարցազրույցներով, հետեւաբար Վիլնյուս ներողություն Ռիգան թույլ չտվեց Ադրբեջանին ստանալ մի փաստաթուղթ, որը նա կարող է ծառայեցնել պատերազմական որևէ արկածախնդրություն արդարացնելու համար. Սա մենք մի փոքր հետո կհամոզվենք, թե որքան կարևոր հանգամանք է, որովհետև նույն անցած տարվա Ադրբեջանի տակտիկան, որը պատերազմների ուսումնասիրության մեջ կոչվում է այսպես ասած անուղակի հարձակման տակտիկա, հա, գրգռել, սադրել եւ արտաքուս ստիպել, որ հակառակորդը ուղակի հարձակման պատասխանատվությունը ստանձնի, փորձում էր ավելի շատ ստուգել միջազգային ռեակցիաներ, արդյոք Իլհամ Ալիևը կարողանա լեգիտիմացնել պատերազմը։ Եվ քանի որ ինքը նույն այս գարանային շրջանում, իդեմս մի քանի շաբաթներ առաջ տեղ ունեցած լայնամասշտաբ զորավարությունների արդեն իսկ նշաններ է ցույց տալիս եւ կրկնում է նույն դինամիկան, ինչ անցած տարի հունիս եւ մայիս ամիսներին, ապա ի նկատելեմ նախապատրաստական փուլը, ոչ բուն էսկալացիայի փուլը հուլիս եւ օգոստոս, ապա մենք կարող ենք ասել, որ Արևմուտքը ուղղակի հասկացեց Իլհամ Ալիևին, որ նա ուղղակի պատերազմ եւ արկածախնդրություն սկսելու իրավունքը չունի եւ այդպիսի լեգիտիմացիա չի կարող ունենալ նրա քայլերը։ Սրան են գումարած նրանց լարված հարաբերությունները, սրան են գումարած Ադրբեջանի նախագահի բացակայությունը, հետեւաբար պատկերը կարծեք թե կատարյալ է դառնում եւ Ռիգան կատարեց բավականին կարևոր դեր, եւ ես այս առումով ուրախ եմ, որ Հայաստանը որոշում ընդունեց մասնակցել երկրի նախագահի մակարդակով, ճիշտ այնպես, ինչպես անցած տարի բավականին կասկածներից հետո երկրի նախագահի մակարդակով մասնակցեցինք ՆԱՏՕ-ի գագաթաժողովին Ուելսում։ Ես ուզենայի սամիտի ընդհանուր տրամաբանության մեջ մի քանի դեպք դիտարկել, որովհետև մենք միշտ նայում ենք Հայաստանի տեսանկյունից եւ մի տեսակ բացահայտում ենք, թե ինչ էր կատարվում ընդհանուր սամիտում։ Իսկ սամիտում մի շարք կարևոր բաներ կատարվեցին։ Առաջի հերթին Բալթյան այսպես շրջանակը, Հունգարիան, Բուլղարիան, Ռումինիան ստորագրեցին անկախ գազային պայմանագիրը, որ իրենց թույլ է տալիս ունենալ անկախ ինֆրաստրուկտուրա, եւ քննարկվեցին այլ երկրների միջ անկախ, այսպես միջ երկրային անկախ պայմանագրերը գազային, որը ակնհայտ փաստեց, որ Եվրամիության երկրները, ինչպես նաև արևելյան գործընկերության երկրները, այլևս մտադիր չեն կախում ունենալ ռուսական վառելիքի որևէ աղբյուրից, եւ դա նշանակում է, որ Ռուսաստանը շատ երկար ժամանակով, եթե ոչ ընդմիշտ, դուրս է մնալու համընդհանուր առևտրային գործընթացներից, կոնկրետ այլևս Եվրոպայի համար չլինելու գազի մատակարար։ Երկրորդ զուգահեռ, երբ որ ընթանում էր սամիտը Ուկրաինայում եւ Վրաստանում, նույն այդ ժամանակում տեղի ունենում ուկրաինական եւ վրացական զորքերի տրեյնինգներ ամերիկյան ռազմական զինուժի կողմից, այսինքն դա նշանակում է, որ արևմտյան ռազմական ներկայությունը եվրոպական այդ գործընկերության երկրներում հենց այդ մանիֆեստացիա ժամանակային զուգահեռ ընթացող ապացուցում է, որ դա ոչ միայն առևտրային, ոչ միայն մարդու իրավունքների, ոչ միայն արժեքների, այլ նաև ռազմական հետագա ալյանսների կամուրջները ցույց տալիս։ Դա մեսիջ էր ուղղված եւ Ռուսաստանին, եւ Հանրությանը։ Երրորդ, եթե Հայաստանի համար որոշակի հուսային, հուսաբեր հեռանկարներ եղան, առայն որ Եվրոպայի դռները դեռ այդքան չեն փակվել, միևնույն ժամանակ կարող եմ ասել, որ Ուկրաինայի համար այդ հեռանկարները այդքան էլ պայծառ չէին, Ուկրաինան շատ հիասթափված է այս պահի սամիտով, եւ դա երևում է եւ ուկրաինական մամուլում, դա երևում է նաեւ, որովհետեւ նրանք ակնկալում են, որ կունենան հստակ ճանապարհային քարտեզ Ուկրաինայի ինտեգրացիա Եվրոպական միությանը, թեկուզ եւ երկարաժամկետ փուլում, բայց այդ ճանապարհային քարտեզը իրենք չստացան։ Ես կարծում եմ, որ Եվրոպան չի շտապում մի պարզ պատճառով, արևելյան գործընկերությունը, իմ կարծիքով, գուցե եթե ես խալեմ
պալուսաֆարան ինձ կուղի, դա նախապատրաստությունն է քրիստոնյա երկրների, եվրոպական տարածքում գտնվող քրիստոնյա երկրներու, այո, Եվրամիություն մուտք գործելու համար, որովհետև թե տնտեսապես, թե մարդու իրավունքների, թե ժողովրդավարության տեսանկյունից, մենք բոլորս պետք է հասկանանք, եւ որ ոչ մի երկիր, ներառյալ Ուկրաինան, Վրաստանը, Մոլդովան, պատրաստ չէ թևակոխել Եվրոպական միության այսպես զարգացած երկրների հետ հավասար համագործակցության փուլ։ Եվ դրա համար այդ նախապատրաստական շրջանը ձգձգել է Եվրոպայի շահերի մեջ է։ Ուրիշ բան է, որ ռուսական գործոնը խանգարում է այդ գործընկերության նորմալ նախապատրաստությանը։ Ռուսաստանը միջամտում է եւ միջամտում է շատ ակտիվ, ցավոք միջամտում է ոչ թե տեխնոլոգիապես, ցավոք միջամտում է ոչ թե գաղափարապես, այլ միջամտում է զուտ ռազմական մակարդակով։ Սաֆարյանի դիտողներ, որ Ադրբեջանի շատ կոնկրետ բան ասել է այդտեղ ռազմական գործողությունների հետ կապված։ Ես կարծում եմ, որ այստեղ, քանի որ ռազմական գործողությունների հարցում, եթե մնացած բոլոր հարցերում, դա լինի, ասում եմ, ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, տեխնոլոգիան, արևմտյան քաղաքակիրթ աշխարհը առաջ է, ապա ռազմական դիվերսիաների հարցում Ռուսաստանը հավասարարժեք կարողանում է մրցակցել։ Եվ եթե Ադրբեջանը որոշի վերջնականապես թեքվել դեպի Ռուսաստանը, ապա մեզ սպասում են բավականին տհաճ պահեր, ինչքան էլ որ միջազգային հանրությունը փորձի սահմանափակել Ադրբեջանի պատերազմական գործողությունները, միևնույն է, ռուսական օրհնությունը, որ արդեն տրվել է զենքի վաճառքի ձևով, մենք արդեն պետք է հասկանանք, որ զենքի վաճառքի ձևով արդեն Ռուսաստանը տվել է Ադրբեջանին գործողությունների հնարավորություն, այլապես նրան արգելված է պայմանագրով զենք վաճառել Ադրբեջանին այդ համաձայնության շրջանակներում, չէ՞, կոնֆլիկտի երկրների, այո, այո, եւ կոնֆլիկտի երկրների այդ պայմանագրի շրջանակներում համաձայն արգելված է, բայց զենքը վաճառվում է, եւ դա նշանակում է, որ ամեն պահին Ռուսաստանը պատրաստ է խրախուսել Ադրբեջանի կոնֆլիկտային գործողությունները հայ-ադրբեջանական սահմանի վրա։ Եվ դրա համար այդ բոլորը կանխատեսելով մենք պետք է հասկանանք, որ բացի նրանից, որ Եվրոպան դա միակ ժողովրդավարական մարդու իրավունքների քաղաքացու պաշտպանության հնարավոր մոդելն է, մի բան էլ պետք է հասկանանք, որ Ռուսաստանը տալիս է օրհնությունը ոչ միայն մեր երկրում տիրող կոռուպցիոն, հովանավորչական, իշխանիկային, միատար դիկտատորական մոդելին, նա նաև հովանավորություն է տալիս այն բոլոր հնարավոր ռազմական կոնֆլիկտներին, որոնք կարող են ամեն վարկյան բռնկվել մեր սահմանների վրա։ Ես մի փոքր հակադրություն կստեղծեմ ասվածի հետ այն առումով, որ իհարկե ես համաձայն եմ, որ Ռուսաստանը զենքի վաճառքով կարծեք թե այդ ազդանշան ուղարկել է Ադրբեջանին։ Իհարկե Ռուսաստանը հասկանում է, որ սա մեծացնում է Հայաստանի վախերը եւ ինքը մանիպուլացնում է եւ օգտագործում է թե Ադրբեջանի գայթակղությունը, ուրեմն Ղարաբաղը ստանալու հարցում եւ նրան ներքաշելու Եվրասիական տնտեսական միության նախագիծ, եւ թե նաեւ օգտագործում է Հայաստանին, զրկելով նրան արևմուտքի տվյալ պարագայում Եվրոպայի հետ հարաբերությունները վերասահմանելու հնարավորություններից եւ դրդելով բանը, բայց կա մի խնդիր, այնուամենայնիվ նույն Ռուսաստանը ուզի թե չուզի, որքան է շահագրգռություններ ունենա խողովակաշարեր պայթեցնել տարածաշրջանում, որքան էլ ուզենա պատժել որոշ երկրների, այնուամենայնիվ գիտակցում է, որ հակամարտությունները թերևս ամենամեծ վտանգն են, ամենամեծ մարտահրավերն են եվրասիական նախագծի համար։ Ուկրաինան դրա չափազանց տեսանելի օրինակն է, եւ Ռուսաստանը չափազանց մեծ գին է վճարում ըստ որում հենց նույն եվրասիական նախագծի չկայացման հաշվին Ուկրաինայում ռազմական գործողությունների համար։ Իհարկե Ռուսաստանը միգուցե ցանկանա, որպեսի կոնֆլիկտները, այսպես ասած, շեղեն ուշադրություն Ռուսաստանի, բայց նաև մյուս կողմից Ռուսաստանը չի կարող իր պերիֆերիաները ուղակի հրդեհել,
Եվ հետևաբար հասկանանք, որ Ռուսաստանին էլ զսպող գործոններ կան, նա կարող է տալ, այսպես ասած, Ադրբեջանին Հայաստանի վրա հաչալու փոքրիկ թույլտվություններ, կծելու փոքրիկ թույլտվություններ, բայց չեմ կարծում, որ ի վերջո միայն զենք վաճառելը դա ազդանշան կլինի կամ կհամարվի լայնամասշտաբ գործողություններ սկսելու համար։ Ի դեպ, եթե անգամ մենք ընդունենք, որ կարող է նման բան տեղի ունենալ, ապա պիտի ընդունենք, որ Ռուսաստան տվյալ դեպքում ինքը պիտի ասի ժամկետը, այսինքն ոչ միայն տալ զենքը, այլ նաև ասել դրա հարմար բա։ Հետևաբար ես ճիշտ ասած այդքան էլ լավատես չեմ, որ Ռուսաստանը կգնա նման քայլի, ինչպես ասեցի, պատահած ներողություն եմ խնդրում, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը կգնա նման արգածախնդրության, հրդեհելով հենց իր պերիֆերիան եւ հրդեհելով այն տարածքը, որի ցանկացած ինտեգրացիայի համար կարծում Տիգին Սեդրակյանը կհամաձայնի, ուղղակի հակամարտությունները հակացում են։ Եվ հետևաբար եւս բռնկել հակամարտություններ Կովկասյան տարածաշրջանում, որտեղ դեռևս նա ուզում է եվրասիական տնտեսական նախագիծ քարշտալ Վրաստանին, Ադրբեջանին, ես կարծում եմ նա ուղղակի գիտակցում է դրա վտանգավորությունը դրա համար։ Ի դեպ, ասեմ, երեք բավական հետաքրքիր էր մեր Կրեմլյան, այսպես ասած, հետազոտական կենտրոններից մեկի փորձագետի դիրքորոշումները, եւ ինձ համար հետաքրքիր բան հայտնաբերեցի, որ Ռուսաստան արևելյան գործընկերությունը սպանելու շատ յուրահատուկ մեթոդ է ընտրել, այսինքն Տիգին Սեդրակյանը անդրադարձավ բիրտ մեթոդների եւ այլն, բայց այսպես ասած մեդիոկրենիա, սոֆթ մեթոդները, եթե թվարկենք, ապա նպատակ է դրվել ուղղակի այնպես անել, որ մի օր Եվրոմիզուն հայտնաբերի, որ արևելյան գործընկերության տակ ԵՏՄ անդամներ են։ Եվ հետևաբար դրա համար ինքը, երեք այդ հարցազրույցից հետո ես հասկացա, թե ինչու ինքը այն ամենայնիվ չի առարկում, որ Հայաստանը, Բելարուսը մասնակցեն դրան։ Իհարկե կան այլ գործոններ եւս, մենք երեք Տիգին Սեդրակյանի հետ խոսել ենք դրա մասին, բայց մեր Կրեմլյան փորձագետները բացահայտ խոսում են, որ արդեն իսկ այդ նախագծի երկու անդամները, արևելյան գործընկերության երկուսը ԵՏՄ անդամ են, եւ մյուսներն էլ մոտ ապագայում շատ մեծ հավանականությամբ կարող են դառնալ ԵՏՄ անդամ, եւ հետեւաբար Եվրոպան մի օր կարտանա կայտաբերի, որ ինքը իհարկե զավարտեն։ Հա, խնդրեմ, ավելի դանդաղ։ Հա, խնդիրը այն է, որ երբ որ մենք խոսում ենք ԵՏՄ ամբիցիաների մասին, այդ միության, ես կարծում եմ, որ հենց առաջին Ռուսաստանը հասկացել է, որ այն ծրագիր, ինչի համար նախագծվել էր այդ միությունը, իսկ այդ միության միակ նպատակ Ուկրաինան էր, այդ միությունը ուրիշ նպատակ չուներ, այդ միության միակ նպատակ Ուկրաինան էր, Ուկրաինան լինելու էր դրա միակ խաղացող, իրական գործող պարտները, միակ երկիրը, որ կապահովեր ՆԱՏՕ-ի առաջ խաղացումը դեպի Ռուսաստանի արևմտյան սահմաններ, այո, եւ այդ Ուկրաինայի վրա առաջին, այսպես ասած, դրույքը չի արդարացվել։ Երկրորդ, Ռուսաստանը հասկացել է, որ նա չի կարող եւ Ղազախստանի եւ Բելարուսին պահել այնպես, ինչպես ինքը պահում էր ճնշած Հայաստանին եւ թելադրել իր կանոնները։ Այդ բոլոր երկրները իրենց անդամակցության համար ուզում են հավելյալ ռեսուրսներ, փող, ուզում են ինվեստիցիաներ, որը Ռուսաստանի զորու չէ տալ, որտեղ Ռուսաստանի դեմոգրաֆիական միջին ՀՆԱ-ի, այսպես ասած, արտադրանքը, այո, վարկյանը մեկ իջնում է։ Եվ ահա այս մեծ ամբիցիաների խորտակամ պարագայում կարող է Ռուսաստանը որոշի մեծ ամբիցիաներից ձերվազատվել, ինչպես դա եղավ դեպ 1915 թվականին, այդպես ռուս-թուրքական պատերազմի ընթացքում, եւ որի ընթացքում մենք տուժեցինք, եւ եթե հիշում եք, եւ ինչ, եւ շատ թափով դուժեցին։ Այո, այո։ Եվ չէի նկատի ունեմ պատմական հաստատքները։ Եվ եթե մենք հասկանում ենք, որ այդ նույն պատմությունը կարող է կրկնվել, Ռուսաստանը մեծ ամբիցիաներից հրաժարվելով կարող է կտրուկ քայլերի գնալ այնտեղ, որտեղ դա իրական հնարավոր է եւ իրատեսական։ Եվ այդ առումով Հայաստանի իրադրությունը բավականին վտանգված է։ Մենք իհարկե միջազգային, այստեղ ուրիշ բան կա, ի տարբերություն առաջին համաշխարհային պատերազմի, միջազգային հանրության գործիքները, ստրուկտուրաները շատ ավելի հասուն են դարձել, քաղաքականությունը շատ ավելի թափանցիկ է եղել, դարձել ազդեցությամիջոցներն են շատ ավելի լայն, բայց միևնույնը դա կարող է բլիցկրիգի ընթացքում, այսինքն կայծակնային պատերազմի ընթացքում ուղղակի չաշխատի։
Ես մի մասը։ Այս տարբերակը պետք է պահենք միշտ։ Ես առարկություն չունեմ շատ մասերի հետ, բայց չեմ համարի, որ գեր նպատակ եւ միակ նպատակ Ուկրաինան է։ Իհարկե Ռուսաստանը հրաշալի հասկանում էր, որ առանց Ուկրաինայի ցանկացած ինտեգրացիոն նախագիծ ուղղակի դատապարտված է ձախողման։ Բայց նաեւ նկատի ունենանք միջինասիական ուղղությունը եւ պատահական չի, որ ասենք Կովկասը մի կողմից, այսինքն մենք ռեգիոններով ենք տեսնում մենակումը։ Էլի հակառակվում, էլի հակառակվում։ Եթե Թուրքմենիան չկա, Ուզբեկիստանը չկա, արդեն գնացել են Չինաստանի մետաքսիա ուղու մեջ։ Այսինքն եթե դրա համար է Եվրասիական ցանցական նախագիծը, Սիրիստիկին Սեդրակյանը, այս դրա համար է, դրա համար եմ ասում, միայն մի տարածաշրջանի խնդիր չի լուծում Եվրասիական նախագիծը։ Չէ, բայց երկու գլխավոր Չինաստանն է, դա Կովկասն է, երեք ուղությամբ։ Չէ, երկու գլխավոր Արևելաեվրոպական ուղությամբ տապալվում է։ Կովկասում ուղակի անհետությանը վերածվելի դեմս անհասկանալի կարգավիճակ եւ ընդհանրապես շահողություն ունեցող Հայաստանի անդամակցության եւ միջին Ասիայում Ղրղստանը, որը շատ զգուշավոր է եւ պլանին ընդհանրապես չի գերանում։ Պլան Ուկրաինան է եւ այդ բանը, ռուսական պլանը բացահայտ երևում է։ Ուրեմն Հայաստանը մտնում է ԵՏՄ, Հայաստանը եւ Ուկրաինան միաժամանակ քաշումները գործադրում են։ Հայաստանը մտնում է ԵՏՄ, որպեսզի Ուկրաինային փոխանցի ուղերձ, որ պարտադիր է ԵՏՄ մտնելը։ Այնուհետև Ուկրաինան է հայտարարում, որ մտնում է ԵՏՄ, սկսվում է Մայդանը եւ սկսում է աշխատել պլան Բ, այսինքն խոսում են առայն, որ պետք է կենտրոնական Ասիան մտնի ԵՏՄ-ի մեջ։ Այդ կենտրոնական Ասիայի միանգամից հակառակվում են, մի ոպե, Ուզբեկստանը եւ Թուրքմենիան եւ նաեւ Տաջիկստանը հետագայում։ Այսինքն մենք ունենում ենք մի բան, արևմտյան հիմնական պարտնյորը հեռանում է, կենտրոնական Ասիայի ամենա հարուստ, ամենա պերսպեկտիվ եւ ամենա խորքային կետ աշխարհագրորեն դեպի Չինաստան տանող պարտնյորությունը հեռանում է։ Այստեղից չի հետևում, որ այդ ԵՏՄ գործընկերությունը տապալված է իվերուս։ Չէ, ես ընդհանուր համաձայն հայտնեցի դրա հետ, որ դուք ասիք միայն Ուկրաինան է։ Այսինքն այսպիսի խաղադրույք չէ, որի համար Ռուսաստանը բլիցկրիգներից կհրաժարվի։ Դա այդ խաղադրույքը չէ։ ԵՏՄ-ն ներկա պահին Ռուսաստանի համար խաղադրույք չէ, ինչպես ռուսներն են ասում, «Խարոշե մինը պրի պլախոյի գրե»։ Իրենք ուղակի ցույց են տալիս, այն ինչ որ Ռուսաստանը այլ գործիք, քան ԵՏՄ-ն չունի էլ։ Հետևաբար ստիպած է նաև դողալ դրա վրա։ Այդ կոճակը, այդ գործիկ։ Դե դա արդեն քելահայության վերջն է, դա արդեն համաշխարհային պատերազմի սկիզբն է, համաձայն է։ Այդ դեպքում ընդհանրապես դա նշանակում է, որ արդեն ոչ մի ԵՏՄ չկա, այլ կա գլոբալ պատերազմ։ Այսինքն այդ դա նշանակում է, արդեն հրաժարվել է իր ձեր բնորոշմամբ նախավերջին, իր բնորոշմամբ վերջին։ Դա նշանակում է, որ հասունանում է, չէ՞, ես ավելի այս պարտավորագրում ավելի օպտիմիստ եմ, այդ իմ բոլոր գործոնները, այսպես ասած, եւ հետեւությունները բերում են նրան, որ մոտ ժամանակայում, մոտ ժամանակում Ռուսաստանում կարողանա նշատ անսպասելի իշխանություն, որովհետեւ հա, որովհետեւ ուրիշ տարբերակ չկա։ Ներկայիս Ռուսաստանի իշխանությունը, այո, գաղափարական այնպիսի գծի վրա է, որ պարտադիր, եթե ուշադիր նայեք ռուսական ալիքները, ինձ թվում է Հայաստանը, մենակ ես եմ այդպես հետևողական նայում։ Մենք դա չենք նայում։ Այո, չէ, ես նայում եմ, որպեսզի տեսնեմ ինչ է կատարվում։ Եվ ես, հա, չէ, իսկ պետք է նայեմ։ Չէ, ես համաձայն եմ։ Եվ ուրեմն չկա մի օր, որ ռուսական ալիքները ցույց չտան ռուսական գաղտնի գործակալություններին գովաբանող վավերագրական կամ գեղարվեստական մի բան։ Այսինքն դա նշանակում է, որ Ռուսաստանի լիդերը տանում է Ռուսաստանը ցարական օխրանկայի ուղով։ Դա մի անգամ տապալել է Ռուսաստանը առաջին համաշխարհային պատերազմի օրոք, երկրորդ անգամ բարեբախտաբար արևմտքի օգնությամբ Ռուսաստանը կարողացավ դուրս գալ դրատակից, երրորդ անգամ այդ ԿԳԲ-իստական ճանապարհով Ռուսաստանի ընթացքը դատապարտված է։ Դրա համար եմ ասում, կամ իշխանափոխություն, կամ կոճակ երրորդ, վերջերս չեմ տեսնում։